Յուքոմը սկսել է նոր 044 կոդով բջջային համարների վաճառքը։ Էլեկտրոնային աճուրդով արդեն 33 բաժանորդ ձեռք է բերել նոր կոդով սկսվող հեռախոսահամարներ։ Այդ աճուրդի ամբողջ հասույթը տրամադրվելու է Յուքոմ հիմնադրամին։ Աճուրդի արդյունքներով արդեն իսկ ունենք հավաքված 100 միլիոնից ավել գումար, որը հատկացնելու ենք Յուքոմ հիմնադրամին, որպեսզի բարեգործության նպատակներով օգտագործենք։ Սա կարևորում ենք մենք, որ մեր ազգաբնակչությունը գտնվեց մեր կողքին եւ այսքան գումար հատկացրեց մեր նոր կոդի մուտքին։ 12 կամ 24 ամսով բաժանորդագրվելով Յուքոմի ունիվերսալ հետվճարային սակագնային պլաններից մեկին բաժանորդները պլատինե եւ ոսկե հեռախոսահամարները կստանան անվճար։ Նոր հեռախոսային կոդի բաժանորդներին կտրամադրվեն անվճար րոպեներ տեղական բոլոր ցանցեր Արցախ, ԱՄՆ եւ Կանադա զանգահարելու համար։ Վաճառքից ստացած գումարը Յուքոմ հիմնադրամը կուղղի երեք ոլորտների զարգացմանը։ Շատ շուտով մեր բաժանորդները ականատես կլինեն մեր հիմնադրամի արդյունավետ աշխատանքին, որը տարիների ընթացքում մենք արդեն իսկ ապացուցել ենք, եւ այս գումարն է հավաքագրված կուղղվի մեծամասամբ երեք ուղղություններով, այսինքն ինժեներական լաբորատորիաների բացմանը, կրթական համակարգի բարեփոխումների համար եւ ամենակարևորը առողջապահական նպատակներով։ Անվճար րոպեներից բացի 044 կոդի բաժանորդները շարժական ինտերնետից օգտվելու համար կստանան մեգաբայթեր եւ տեղական բոլոր համարներին ուղարկվող անսահմանափակ SMS-ներ։ Մարիանա Դանիելյան, Ժամը լրատվական։